Քեպս կյամա էծզան ժողովուրդ, վեր սյակ-սյակ ժամը ժամին արցախյան զրույցների ռիչին հեն ենք նստած, լոխ միասին, եշում ենք, հետևում ենք, խոսում ենք բարբառավ, խոսում ենք մեր լավ ընկերունցնը հետ, մեր գործունյա արցախցիներին հետ, ու վեր պենոնին պտմելի եւ ինչու՞ չէ նաեւ օրինակն բոլորիս հետի։ Սոր տաղավարում հյուրընկալալ ենք Արցախ Աղայան Handmade-ի հիմնադիր Մարինե Աղայանին, մեր Մարինեին, հյուր շատ լավ ջինանչում ենք եւ տարիներ շարունակ Մարինեն յուրան գործերավը, յուրան ցերքին տաղանդավը լողջիս հիացնում է։ Բարև լույս։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելի հետի։ Մար, սոր օզում ենք քսնետ զրուցանինք Աղայան Handmade-ի մասին, զրուցանինք քու տաղանդիդ մասին, քու ըրած գործերիդ մասին եւ ինչու՞ չէ նաեւ դա ինձ էդի կարեւոր ան դրանով, վեր դու քու կերպարավդ օրինակս շատ շատերի հետի, որովհետեւ դու զա հալամ անցակացալ մոտ 2 տարի է, բայց մխելա մարդիկ կան, վեր հալամ իրանք իրանց ճարալ չն, կարում չն, վննի կաղնին եւ կյանքը շարունակին։ Իհարկե դու էլ քու հարցերավդ, բայց ամեն դեպքում շատ ուրախ ենք, վեր քեզ տեսնում ենք հասեստի, որովհետեւ դու մերն ես։ Ձեզ եմ շնորհակալ հրավերի հետի, մեծ սիրով կպատմիմ, կբացատրիմ, կկիսվիմ։ Անպայման։ Հիմա նախ ուզում մի հատ ստի ամփոփ ներկայացնես, ինչ է յուրանց ներկայացնում Աղայան Handmade-ը, ու ես տեսնում, որ դու դատարկա ձեռնչս եկա, ստի լավ փայլող պեներս բերակ։ Հա, փայլող Մեր բարբառավ ասած, դե ռուսական մեջ блестящий պեներավս եկա մեր կողքը։ Блестящий պեներավ է դա։ Իմ բրենդս սկսալ ա դրանից, վեր ես շատ պրպտուն մարդ ում ելա, տեղս նստելիս չում ելա, բաբոս էլ շատ լավ ցերքի ցերքաճուրա ունեցալ այդ կնեգը, բայց ինձ վեշի պես վրցրալ չի, բա ասամ, ասա ժամանակ չունեմ։ Ինձ միշտ հետաքրքիր ալա, մի պեն եշի, մի պեն անիմ, но всё никак։ Հետո տետի յուրան սախ այդ հուլունքները, ստեղ թափված այդ ժևերը, պարկետի ղաթան տուս տալավ, ամեն անգամ մի պենում ելա սարքելիս, մամաս վեճն ասես, այստեղ մի զիբիլ կա, մի պենս յորոնում անում։ Վերջը դրան հիման վրա սկսալ ում գործ անելը, մին, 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 սկսալ փորձելը անելը, դեն վաղ Արցախում պրակտիչսկի մատերիալ իլալ չի, շատ դիժերա իլալ այդ ամեն ինչին հետի։ Ցերքիս տակին ինչ վիլելա, մին քյոնաժև քանդելա, մին կոֆտեչկից մին պեն պուկ տալավ, մին պենում փորձալ սարքիմ։ Սարքալ տեսալ, վեր ես ինձ տեղ տեսնում, օզում ում զբաղվիմ դրանավ, ինձ ավելի է հետաքրքիր, պրոստը նյութեր չունիմ, գիտում չում ինչ անի, վեր կարիմ այդ մտքիս իլածը վերարտադրիմ։ Ու դետի ընթացքում սկսալ ում անելը, մի պաղ забросить ըրալ, մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնում Ստեփանակերտի աշխատալ 12 տարի որպես կոլաժի խմբակավար, դեղում փորձալ այդ պոտենցիալս իրագործիմ, էլի վեր շատ պենա ինձ տա տվալ, բայց իմս չի իլել։ Ես իմս սեստա եմ ուզալ անիմ։ Վեր առաջի բալիկս ծնվալ ա, մնացալ ում տանը, արդեն գիտում չում ինչ տեղ գցիմ, քնավն էլի սումլալ, նստելիս սրանավին էլիս արդեն։ Դի էլ սկսալ անելը, իրագործալ, կամաց-կամաց, մինը երկուսը, մինի նվիրալ, մինի նաշ տվալ, տեսալ վեր, հասկացա, վեր չէ, հա, տեսալ վեր ստա իմս ա, ես դրան մեջ հանգստություն ում տեսնում, ես իմ ներքին աշխարհս կարում ում վերարտադրիմ, մարդկանց էլ ա տուր կյամ, սպրոս միանգամից էլ ճիշտ ասած իլալ ա, հավանալ ընսախ։ Դի էլ կամաց-կամաց սկսալ ում արդեն 15 տարի ա, անընդմեջ, ինքնուսում լրիվությամբ, ինքսում սվերալ, ինքսում մտածալ։ Եվ հիմա հինչա ներկայացնում քու բրենդդ, կրծքազարդ էր, հունց է տեսնում, բայց էլի զարդ է, նու դա ավելի մանրամասն ինքը ինչ է ավելի մանրամասն ինքն իրենց ներկայացնում ավելի շատ աքսեսուարներ, նու հիմնականը բրոշներում պատրաստում, բայց նաև ականջողներ, վզնոցներ, եշած պահի հունց ա տերնում։ Գործերիս մեջ ես շատ ստարացում ու վեր մեր ազգայինը, հայկական արցախյանը արդիականացնիմ։ Այսինքն տարազը հենց տարազ չի, այլ տարազը ինչ վեր արդիական էլեմենտներով, վեր, հա, մոտիվներով, վեր մարդիկ կարին ընթացքում դա հնանա վեճ, այսինքն վեճ ոճից դուրս է, կարին անընդհատ կրին ու կարին անընդհատ կատարելագործին այդ ամեն ինչը։ Հիմնականում գործս դրան իրա է ու ես ուզում վեր ամենտեղ մերը, մեր ազգայինը, մեր շատ տաղանդավոր մարդիկ ունի, գիտում ես, ուզում միշտ այդ մարդիկ ջիրի իրեսին, ուզում իրանց լող գիտան, լող տեսնան, ուզում իրանց անա ավելի շատ սվերին։ Դե իմս էլ փորձում զարգացնում։ Հաջողում այդ ազգայինի և ժամանակակիցի համադրությունը, այսինքն նաև ժողովրդի կողմից դա հունց ա ընկալվում, ըստ քեզ այդ հաջողության աստիճանը հունց ես գնահատում դու։ Շատ լավ, շատ լավ, որովհետև ինձ հիմնական ներշնչանքի աղբյուրս դի ասած իլալ ա նուռը միշտ։ որպես միրգ, որպես, ինգիտամ, մշակույթ, արվեստ նուռն ա իլալ, սե հունց տեսնում եք, ստեղ էս նուռին իրան, հա։ Ես հենց կենտրոնացած նուռից ում սկսալ էդ ամեն ինչը, նույն նուռը էլի փորձալում, էս պահի ձերքս տակավ է ուղղակի, իլալա տարազի էլեմենտներով նուռ, այսինքն ինքը նուռ ա, իսկ էս կաշվի մասին տարազ ա իլալ, մարդիկ լավ ընդունալ են, ճիշտն ասած, ինձ Իսկ ինչ էր ավս գործանում, այսինքն ինչ, մատերիալը, հա, ինչ նյութերը, օգտագործում, ինչ նյութեր։ Տարբեր, բայց միայն ու միայն որակյալ էս պահի դրությամբ Արցախում ստացվելիս չի հնարավորություն իլալ չի ձեռք բերելի այդ ամեն ինչը։ Ես ոնց է տեսնում, կաշինա, էս կաշինա, բնական քարեր, պարտադիր, ուլունքները լեհականա, ճապոնականա, այսինքն են զբաղվում ա, գիտում ա, դա շատ որակյալ ա։ Մետաղներ ավել կան, մետաղյան պարտադիր ունիմ նաև արծաթի հետ համադրած, ուղղակի էս պահի տակ ձեռքիս Իսկ փայտ էլ ենք հանդիպում գործերի Փայտ անելիսում իլալ մի շրջանում ի սկզբանե փայտից ու նռներ անելիս իլալ, այսինքն ինքը լրիվության փայտ ա իլալ, իսկ էս քարիկները արդեն ձևավորած ա իլա քարերա, բայց փայտից ա իլալ։ Ուղղակի դա այդքան էլ պրակտիչնի չի իլալ ու պլյուս դի այդքան էլ արձագանքը մեծ չի իլալ, անցում կացալ էս վարիանտին։ Ըստ պահանջարկի, արդեն։ Մենք այդքանից հետո նաև ուզում հրցնին պատու այդքան հմտությունն են հունցս ձեռք բերալ։ Լավ, հասկացինք, տատիկին հետ, ինչ վեր այդ կուճուր, այդ բեներավը, բիսերներավը, քարիկներավը, բենավը ըրալց, բայց հետո արդեն մետաղի, կաշվի հետ աշխատանք, փայտի հետ աշխատանք, ամեն մինը ինձ թվում է խիստ մասնագիտական գաղտնիքներ կունենալի ու այդքանը հունց հասկանում լոխ ինքնուսուցը սրալ, թա բեներ ալա վեր վարպետներն Լրիվ, չէ, լոխ ես ում սվերալ ու սկսին տղավե տատիկին հետ էլ չմռալ, իսկ տատիկի ժամանակ չլար ինձ պես սովորցնես, սաղ ինքս մաներս ծակելավ, քանդելավ, անելավ, ըրալում, մնացածն էլ դե փառք Աստծո սրվա օրով։ Դե այդ ընթացքը ինձ մի պատար պատմի, այսինքն 30-ում փորձում ես տրվում չի, ինտերնետ հա, օրինակ ես մտածամ նոր, չէ, ինտերնետից ընդհանրապես օգտվում չում, սկսինք դեղից վեր իմ աշխատանքներս հեղինակային ա, ես մտածում եմ, ես չափագրում եմ, ես ստեղծում եմ, ես ամեն իմ մի զարդս իմ մտահղացումն ա, սկզբից մինչև վերջի թելը, ու ես նույնիսկ ստարացնում եմ վեր իմ գործերս կրկնվեվեչ, ինքս իմ գործերս, թեկուզ այսինքն երկու նուռ ա, բայց մինա տարբեր ա յուրյուրանա։ Ինձ էդի դա շատ մեծ կարևորություն ունե, վեր ինդիվիդուալ լինի ամեն մի աշխատանքը։ Հմտություններն էլ ընթացքում ա եկալ, այսինքն կաշվից փորձալում աշխատալ, մի ամսից, երկու ամսից տեսան, այդ կաշին լավ չի, այդ ձևով ճաքում ա։ Փոխալում հաջորդ անգամ ուրիշ կաշի տիրալ, հետո տեսալում կաշվի տեղ կարելի է արծաթ համադրած, արծաթագործին հետ ում փորձալ, խոսալ, բացատրալ, ինչն ա, հունց ա, կոնսուլտացիա։ Հա, կոնսուլտացիա։ Բայց այդքան լավ փորձից, անից, հետո մի պեն տրնավեջ, մի պեն տրնա, ինչ վեր ժամանակ իրել ա քո կողքդ վեր հիասթափվիս, ասես լավ է, ուզում չում սա արածին։ Իհարկե, շատ-շատ ա իլալ, բայց ամեն անգամ եմ վերասմամ ուզած կինամա է, ամեն անգամ ինը ինձ հետ տարալ ա դեպի տեղ։ Հիմա ամենադժվար ժամանակներից մինը, մի քանիսն ա, ես մտածում քեզ մոտ, բայց մինը առաջինը երևի, ենթադրում եմ, եթե սխալվեմ, հիմա ինձ կուղղիս, դա Արցախի շրջափակման ժամանակահատվածն էր, որի ընթացքում ոչ միայն քու ոլորտը, այլ նաև մխելատեղեր, արդեն ամեն ինչի այդ նյութերի սղություն ալալ, շատ դժեր ալալ ճարվելը, բայց մի կողմից պահանջարկ ալալ, մի կողմից էլ հոգեբանական անհրաժեշտություն ալալ։ Այդ ընթացքում, հենց շրջափակման ընթացքում, իլել ա ինչ որ մի ժամանակահատված վեր դու կրեցալ չես գործանից, որովհետև իլալ չի նյութեր պեն ու հունցս դա Իհարկե, ու շատը նյութերի հետ չի լալ կապված, շատը կապված այլալ են ընդհանուր հոգեբանական խնդիրներն է, տո լույս չկա, ուզում ես անես լույսը կա, վեճ դե իմ գործս էլ բնականաբար պիտի այդ մին լուսավորվածությունը լույս չի, այլ շատ ուժեղ Խնդիրը իմ գործին հետ կապված հալի են վեր այդ պահին ուզում ես, այսինքն խոխոցը տեղավորում ես, վեր նստիս աշխատիս, լույսերը գրաֆիկա վանջատում են։ Խնդիրներ շատ-շատ այլա բնականաբար, բայց մինա իմ սերս ծարավս սրա հանդեպ այնքան շատ ա, վեր միշտ ձևը ճարում, ղաթում ճարում իմ պեն անում։ Ու այս գործը ինքը նաև ներքին հանգստություն ա պետք, համբերություն ա շատ պետք։ Վերը խուխատար մամուն հետի ուզում տեսնամ հունցա համադրվում։ Օրինակ, ես վեր տանը խոխան մին կուճուր ջղայնացնում ա, ու ես փորձում որպես պապա պատարից ծանդար պահիմ, փորձում գյում չմիշքան համադրում, մամուն հետի ավելի տիժեր ա գիտում թա, բայց ջղայնանում ես, մին կուճուր վեր ես ջղայնանում, всё, արդեն վեր ինչ վեր ստեղծագործելի գործընթաց ա ինձ սպասվում, այդ օրը պրավալ ա, ես դա կարում չմանիմ, դու հունց կարում դա։ Ինձ լրիվ հակա պարտադրվում է իրար։ Ես как раз таки խոխոցնի հետ իրեք տղա ունիմ տանը, դա անասելի է, ինչքան են ակտիվ ու ամեն մի սեստի մի զարդս պատրաստելի իլալային վեր իմ սախ մատերիալս խառնում են ուրուր, տեղը ճարում չում ես, մինս տեղ ընկճում եմ, ինը տեղ ընկճում, մինչև այդ ամեն ինչը հվաքում եմ ուրուր կող, կուչիրը շատ է, կուչիր դիժերա։ Բայց այն ինչու ես, այսինքն այդ առօրյաս հոգնեցնում է, խոխոցնի հետ ում հոգնում, այդ թեկուզ հոգեբանորեն եմ հոգնում, ես սրան տրվում եմ երեկոյան հանգստանում։ Այսինքն ինձ խանգարում չի այդ արտաքին այդ աժիոտաժը, ինձ խանգարում չի, որ ես նստիմ, բնականաբար после того որ իրանք քնած են, մինչև գիշերվա 4-ը, 5-ը նստում եմ, աշխատում եմ, բայց Ներքին խաղաղվում ես լի դու արդեն։ Օրս տրանավ ավարտում եմ ու հաջորդն է կարելի ասած այդ էմոցիակով սկսում եմ, լի վեր այդ աշխատանքը ըրալում։ Շատ լավ, Մար, եւ 2023-ին, երբ որ բոլորս տեղահանվալ ենք, արդեն պատերազմը սկսվալ, հետո հաջորդ հալա շատ դաժան ժամանակներ ու արդեն հիմա փաստացի բնակվում ենք Երևանում։ Իհարկե որոշ ժամանակ պետք է լալ տարբեր մարդկանց, որպեսզի նորից վերականգնվին, վերագտնին իրանց, նաև դուք եւ ձեր ընտանիքը նույնպես այդ մխելա դժվարություններ հաղթահարելավ, բայց եկալ ա մին օր, մզետի շատ սպասված, շատ հաճելի վեր մունք քզայն սկացալ ենք վեր դու փորձում ես գործանիս ու անիս։ Հատե այդ քեզ հաղթահարելի ընթացքը հինչն աս քու մեջիդ ուժ տուալ քեզ, հինչս ճարալ քու մեջիդ, վերը նաև օզում, օրինակ ինձ այդ իմին օրիշին հետ պիտի օրինակ ինի վեր աշխարհը քանդվել է, աշկի տրոչին վերջ, всё, կյանքը շարունակվում չի գիտում ես թա, բայց պիտի ուժ գտնես, հատե այդ ուժը դու հունցս գտալ եւ որպեսզի նորից վերականգնվես ու շարունակես գործանելը։ Շատ դժվար հարց է, բայց հակասական ավելի ճիշտ հարց է։ Եվ այդ գործ անելը սա ինձ ուժ տվալ, վեր օզալում գործ անիմ, շեղվիմ ամեն ինչից, կտրվիմ այդ առօրյայից, այդ կատարվածից ամեն ինչից։ Եվ նաև առաջնային ֆակտորը բնականաբար իմ խոխեքսն իլալ, վեր ես օզալ չում իմ խոխեքս տեսնան իրանց մաման կամ կոտրված, կամ ընկճված, կամ ինչ վեր տեղ նեղված, ոչ մին դեպքում ամենաառաջնային ստիմուլս էդ ա իլալ, վեր պիտի տղա խոխեքն, իրանք ձգտին, իրանք տեսնան, ոչ մին դեպքում մեր տանը անախորժություններ ինի վեճ, настроение-քը միշտ պետք սյուրինի, գիտում չում այդ պահին ուժը եկալ ա մին տղա կարել չում, ես մինչև սոր ավելի շատ երեխաներն են հենց բնականաբար առաջին հերթին հա երեխաները ու առհասարակ ես սիրում չում ինձ կողքից մեղք ընկյամ, ասում են սիրում չում այդ ամեն ինչ Հա, վեր թիրախավորված չինիս, բայց հա, ես սիրում չում տա, ես ավելի շատ փորձում եմ իմ նաշտան վեր կյանքը в любом случае շարունակվում է։ Ինչ էլ ինում է մինակ կա այն ինչի հետի պիտի շարունակես, պիտի ապրես։ Իմ պարագայում իմ խոխեքսն, նաև իմ գործս էլ ա, վեր ես օզում միջազգային շուկա դուսկյամ, ես փորձում եմ, դա շատ դիժեր ա, բայց ես փոքր-փոքր ստի քայլերով անում եմ, մինը, երկուսը, ես գիտում վեր դա հետագայում ստացվելու ա, ես շատ եմ ջան գործ Շատ լավ, ես դա կարիմ գնահատիմ գերազանց, որովհետև դու իսկապես կարում ես այն կերպարը ինիս, վերը վեր գործավ, ոգի ստավ, շունչը ստավ, ոգևորում ես ու այնքան ես ոգևորում, վեր մունք ենք օզում, երկենակ մի պեն սարքած ինենք, այսինքն, եթե MLK-ը է, ուրեմն մունք էլ անենք։ Հա, դա շատ լավ է։ Ի դեպ, վերջերս նաև սոցիալական ցանցերով հենց քո էջից էլ տեղեկացալ ենք, վեր վարպետաց դասընթացների իս մասնակցում։ Սա դե արդեն քանի վեր դասավանդման փորձն էլ ունիս, գիտում թե այդ հարցում իհարկե խնդիր չկա, քզետի նաև հաճելի մթնոլորտ է այդ ամեն ինչը, բայց ընդհանուր առմամբ մասնակիցների եւ այդ մթնոլորտի մասով ինչ կպատմիս, ինչքանով է անհրաժեշտ այդ մարդկանց հետ, օրինակ, մարդ կյամա վարպետաց դասընթացի։ Դիչ վեր ինքը մին օրումը տրնլանա պրոֆեսիոնալ մասնագիտացված բրոշ պատրաստող։ Հա, հասկացի։ Ոնց է անցկենում այդ ամեն Շատ լավ առաջին հերթին անցակենում, այն վեր ես իմ մյուս կողմից արավսում հագեցնում, ես շատ երկար ժամանակ ա դասավանդում չում, 2020 թվականից երևի վեր դեկրետում կեցալ էլ դասավանդալ չում, բայց շատ սիրալում իմ գործս։ Ստեղ բնականաբար երեխաներ չեն, հասուն մարդիկ են, բայց ինձ միշտ այդ потребности ունի մարդու ինչ որ մի պեն տամ, սվրցնիմ, իմ իլացավս կիսվիմ, սիրում եմ այդ ընթացքը ամեն ինչին։ մարդիկ էլ վեր տեսնում են գործեր, անդադ հրցնում են, պա հունց սանում, պա դիժեր չի, պա ստի, կամ մի այլ կողմը, պա էսքան թանկ ծախում ես, տա ինչ այ վերտի թանկ ծախում։ Դե ասում, եկիկ, տեսիկ, հաց վեր ղա դերս գիտակ։ Կողմը, ասում, դե եկիկ, վեր մե հետ կյամն, էդ կոժան ծակում, տեսնում է մանն ծակում, շատ դիժեր ա, էդ ամեն ինչը հասկանում են, ու ինչքան մարդ տա շատ հասկանա, այնքան շատ են գնահատելու բնականաբար։ Ու բացի դրանից էլ, ցանկացած մարդու մեջ էլ իմ կարծիքով էդ էությունը կա, վեր ինքը օզում ա, յուր անցերքավը, մին կուչիր, մին պեն սարքացինի։ Ու եթե հնարավորությունս տամ, ուղղորդում ես, միջամտում ես, ամեն մարդու հետ էլ թեկուզ տա որակային դի չի ստացվում, բայց շատ ավելի հաճելի ա, քան դու քինաս գումար տաս առնիս, քան գիտաս ինքդ քու ձեռքերավը տս էդ ամեն ինչ պատրաստալ։ Դա քձ էտի ավելի մեծ Հա, ինձ էտի, հա, շատ լավ ա, ու ես վեր տեսնում եմ, մարդիկ գնահատում են, ատմոսֆերան շատ լավ ա ինում, էդ մասնակցությունը գերազանց ա իմ կարծիքով, սրտանց ինք ամ անում են, թեկուզ մի պեն էն էլ չի տրնում, ձգտելու են հաջորդ անգամ էլ անին։ Էդ վարպետաց դասերը դա մի այլ ես, հա, ոնիմ հալա պլաներ դրա հետ կապված, դա Շատ ասված լավ։ իրականացնենք։ Եվ վերջում մունք շտեղ կարինք ավելի մանրամասն ծանոթանանք տեսականին հետ և հունց կարինք անհրաժեշտության ու ցանկության դեպքում ձեռք բերինք։ Անհրաժեշտության ցանկության դեպքում, ցավոք սրտի, սոցիալական ցանցերն ա, էս պահի դրությամբ, հա, հալան վեր, բայց աշխատում եմ։ Instagram, Facebook։ Instagram, Facebook, այո։ Աղայան Handmade, հա։ Աղայան Handmade, հա, այստեղ էնակ ասեղ նշված, հա։ Բայց դիա վեր քիչ չի արդեն ճանաչողեր ունիմ, ունիմ հետևորդներ, այսինքն, վեր ասում են, на слуху ա, уже գիտում են, վեր մինը հրցնում ա, գիտում են, հյուր են առաջարկում, համեմատում չեն։ Իսկ հիմա դու Երևանում ես ապրում և Երևանում ես այդ գործը անում, բայց այսինքն ընդհանուր Հայաստանի Հանրապետության տարածքում, Հայաստանից դուրս հնարավորություն ունին մարդիկ, օրինակ, քծն հետ կապվին և պատվիրին, ունին այդ կազմակերպվում այդ առաքումն են բերում։ Կազմակերպվում ա, ու ես ասիմ ավելին, վեր իմ գործերից մեծամասնությունը արտերկիր ա գնամ, շտո պատվերնում դղից ստանում, շտո իմ ըրածս դղից են օզում, մեծամասնությունը մեր ազգի մեջ ընդունված ա, չէ, ինչքան հայրենիքից հեռու ենք, այնքան ցիկ հատամ հայրենիքը, հա։ Դրա հետ իմ հաճախորդների զգայուն մեծամասնությունը արտերկրից ա, ու ոչ միայն հայեր, ասենք, ունիմ իտալացիներ, բնիկ գերմանացիներ, վերը մե հետ չի, երկու հետ չի, անընդհատ պատվիրում են։ Մինը տեսնում են, մինը էլ են պատվիրում, բայց կազմակերպելը իհարկե սորվա օրը հնարավոր ա, եթե չէ, կա միշտ Հայփոստը, բայց սորվա օրը շատ միջոցներ կա, վեր կարելի ա առաքածը տալ։ Շատ լավ, շնորհակալություն, վեր սորվա առավոտը մզնը հետը սկսալ և նաև վերջում դու ինչ կասիս այն մարդկանց, ու վեր հենց նման փոքր գործունեությամբ, այսինքն փոքր բիզնեսի մասին այս պահին խոսքը, ինչ կասիս այդ մարդկանց, որպես մեր սորվա առավոտվա լավ սկիզբը։ Կասիմ, վեր վեշին վաղ հետ չկաղնիկ ծերից, ինչքան էլ թվա դա ստացվելու չի։ Ընթացքում մինա ստացվում ա, միշտ մին տորնը, մինը վեր կապվում ա, մինը պեցվում ա, կարևորը պետք ա ցելդ ինի ու վստահ քինաս, վստահ քինաս, հա, քինաս, գիտաս վեր հասնելուս մինա։ Վեշ վաղ վախիկ վեչ, էդ ուզում ասիմ, մինա մե հետ իրագործվելու ա, դա շուտ թե ուշ։ Ասե Մարինե Աղայանի ամենալավագույն խոսքերով էլ մունք սորվա առավոտը սկսում ենք, վստահ քայլերով առաջ ենք գնա, որովհետև հաջորդիվ նորից մունք իննական ենք արցախյան զրույցների շրջանակներում և ամեն շաբաթ ու կիրակի առավոտները ծզնը հետ ենք իննական։ Պարլույս Հայաստան։